լիմանատիպ հավաքներին մասնակցում եմ, անկախ կազմակերպչական կողմից, որովհետև ինձ համար կարևորը երկիրը, երկիր մնալն է, որովհետև ինքս բնույթով հայրենա շատ սիրող մարդ եմ ու չեմ ուզում վերջնականապես կործանվի։ Ինչ սպասումներ ունեք, ինչ կարող է բերել այս շարժումը։ Դե ամեն շարժումից իհարկե սպասումներ լինում են, բայց այնպես չի, որ հենց եղավ պետք է մի անգամից հաջողի, ինչպես որ տեսել ենք։ Իհարկե անկեղծ ասած, ցանկացած շարժում, որին մասնակցում ուզում եմ լինի վերջինը, որպեսզի հանգիստ կարողանանք շուրջ քաշել։ Հույս ունեմ այս շարժումը իր բնույթով, իր բովանդակությամբ գուցե մի քիչ տարբերվում է ու ավելի հասարակության ավելի լայն շերտեր կարող է միավորել, որը որ արդեն տեսնում ենք։ Հենց այդ միավորումն ու այդ միասնականությունն է մեզ պետք, ոչ թե բաժանված վիճակը, որպեսզի կարողանանք մենք մեր իրավունքներին տեր լինենք ու ուղղակի այսպես չբացվենք, ասենք ինչ ուզում եք մեր հետ արեք էլի։ Սովորաբար մտավորականները, շոու բիզնեսի ներկայացուցիչները պասիվ են լինում, երբ որ նման ակցիաներ են լինում, ինչով է պայմանավորված դա եւ ինչու այս պահին օրինակ ավելի շատ երկիչներ, մտավորականներ դեռ չեն խոսում։ Շատ առիթներ են եղել դրա մասին խոսելու, չգիտեմ, երևի ինչ-որ գլիշեներ կան կամ անհատական մոտեցում ունեն կամ անկեղծորեն մյուս կողմին են հավատում եւ այլն, ես չգիտեմ, չեմ կարող իրենց տեղ խոսալ, միայն կարող եմ ասել, որ մտավորականը կարևոր դեր պետք է ունենա համազգային, համաժողովրդական, հայրենական այս պայքարին, որովհետեւ ինքը այդ հենց այն դեր ունի, որ մարդկանց միացնում է իրար եւ ճիշտ ու այսինքն ճիշտ ուղու վրա է տանում, որովհետեւ ինքը ունի միտք, ինքը ձևավորում է ընդհանրապես հասարակության միտքը, ինքը պետք է ներկա լինի։ Իներտ մտավորականը ինձ համար մտավորական չի, այլ ինչ որ կարող է մի տաղանդավոր մարդ ուղակի։ Thank you.